Այն կանոնները։ Երկրորդը ֆակտոր տեղեկատվական կենտրոնից Նելի Մելքումյանը հարցնում է. Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը սահմանել է 6 չափանիշ, որոնց անհրաժեշտ է հետևել կարանտինը վերացնող երկրներում։ Դրանցից են մասնավորապես առաջինը. վարակի փոխանցումը պետք է լինի կառավարելի, երկրի առողջապահական համակարգը պետք է ունենա կարողություններ թեստավորելու, մեկուսացնելու և բուժելու յուրաքանչյուր դեպք և հայտնաբերելու յուրաքանչյուր կոնտակտավորի։ Վերջին 25 օրերի տխու վիճակագրությունը և սորտավորման անցնելու ընդամենը 30 ռեանիմացիոն ազատ մահճակալի առկայությունը, ռեանիմատոլոգների հավաքագրման առողջապահության նախարարի հայտարարությունները նկատի առնելով, արդյոք կարող եք պնդել, որ Հայաստանը համապատասխանում է ԱՀԿ չափանիշներին և դեռ որքան պետք է վատանա իրավիճակը, որ խիստ կարանտինային սահմանափակումների անցնելու որոշում կայացվի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը առաջնորդվում է առողջապահական չափանիշներով։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես բազմաթիվ այլ երկրներ, ունեն նաև տնտեսական, անվտանգային, ֆինանսական կարիքներ և սոցիալական կարիքներ, և այսօր բազմաթիվ երկրներ այդ չափանիշներին չհամապատասխանելով վերացնում են կարանտինային ռեժիմը։ Ինչ վերաբերվում է, թե ինչքան դեռ պետք է վատանա իրավիճակը, դա կախված է մեզնից, բոլորից, և ես հույս ունեմ, որ մենք մեր համատեղ հանրային վարքագծի մեջ տեղի կունենան այնպիսի փոփոխություններ, որ մենք պարզապես ստիպված չենք լինի գնալ վերադառնալ խիստ կարանտինային համակարգի։ Ըստ էության դա կարծում եմ մի զարգացում է, որը չենք ուզում մեզնից, ոչ մեկը չի ուզում։ Պարզապես գործնականում մենք պետք է մեր վարքագծով աջակցենք այդ պրոցեսին։ Էլի կրկին ուզում եմ ասել, հավաստիացնել, և այս հավաստիացումը ես փոխանցում եմ բազմիցս խորհրդակցելով մասնագետների հետ, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պահպանեն առաջարկվող կանոնները, առաջինը կրել դիմակ, երկրորդը պահել սոցիալական հեռավորություն, երրորդը պարբերաբար ախտահանել ձեռքերը և առանց չախտահանված ձեռքերով չդիպչել դեմքին, ահա այս կանոնների պահպանման պարագայում մենք շատ արագ կունենանք կորոնավիրուսի նոր դեպքերի անկումներ և հնարավորություն կունենանք զրոյացնել դեպքերը։ Մենք գնում ենք այս ճանապարով, քանի դեռ հնարավոր է գնալ այս ճանապարով, փորձելով մեր քաղաքացիներին փոխանցել այս ուղերձը, կրիր դիմակ, փրկիր կյանքեր, և ես հույս ունեմ, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լինելով խիզախ, առանձնապես չեն մտահոգվում սեփական առողջության և կյանքի համար, բայց ես համոզված եմ, որ մեր ժողովրդի մենթալիտետին հարիր է, կրկնակի, երրակի, քառակի անգամ ավելի մտահոգությամբ վերաբերվել ուրիշների առողջությանը, ուրիշների կյանքին։ Այնպես որ այս միջոցառումները անհրաժեշտ են ոչ միայն մեր սեփական առողջությունը պահպանելու համար, այլև անհրաժեշտ են, շատ ավելի անհրաժեշտ են խոցելի խավերի, մասնավորապես տարիքով մարդկանց, մեր տատիկների, պապիկների, մեր ծնողների և քրոնիկական հիվանդություններ ունեցող, այսինքն խոցելի առողջություն ունեցող մեր հայրենակիցների կյանքերի պահպանման համար, և ես կասկած անգամ չունեմ, որ մեր ժողովուրդը, մեր քաղաքացիները կգնան այս ճանապարով, և մեր խնդիրն է ամեն օր ավելի ու ավելի մեծացնել նրանց իրազեկվածությունը։ Շնորհակալ եմ։